Ասարյանների տանը որդուց մնացած ճարտարապետական նախագծերը, գծագրերը, փաստաթղթերն են ու մեծադիր լուսանկարները։ Հրայրն է կյանքով լի աչքերով։ Մեզ Իրանից էս ամնացել։ Օրինակ սա ինչ է։ Էս Արցախի Հանրապետության Շահումյանի շրջանի Տրտու գետի վրա կառուցվող Թարթար հեքի 110 կիլովոլտ օդային գծի կառուցման նախագծային աշխատանքներն են, դպրոցի կառուցման աշխատանքները, ոստիկանության շենքի կառուցման աշխատանքներ կա ստեղ։ Հրայրը 32 տարեկան էր, ճարտարապետ դիզայներ։ 2018 թվականին Արցախի նախագահից Քարպաճառում ապրելու և աշխատելու առաջարկ է ստացել։ Մեծ ոգևորությամբ կպել է գործի ու միաժամանակ նախաձեռնել մի քանի շինությունների, Թարթարի հիդրոէլեկտրակայանի, բնակերի տների նախագծման աշխատանքները, կազմելով Քարպաճառի 2020-25 թվականների ռազմավարական ծրագիրը։ Հրայրը մտադիր էր հիմնական բնակություն հաստատել Քարպաճառում, անգամ ծնողներին տեղափոխել այնտեղ։ Նա սիրահարված էր Քարպաճառին։ Հա, այդ իր տարածքն է, իր աթոռներն է, որ սարքել էր սեղանը, ամեն ինչ իր ձեռքով էր ուզում աներ, ամեն մի քարը, նույնիսկ այն 92 թվականներից ընդեղ այդ ավերակները, ինքը չի կարացել դրանք քանդի նոր, ինքը քարը քարի վրա դնելով դրանք բանը արել, ասում էր, սա արժեք է։ Արցախի իշխանությունները Հրայր Ասարյանին նշանակել են Շահումյան վարչական շրջանի քաղաքաշինության և ճարտարապետության վարչության ղեկավար։ Եկավ 2020 թվականի սեպտեմբերի 27-ը, պատերազմ։ Հրայրը Քարպաճառում էր, բայց շուտով ստիպված էր վերադառնալ Երևան, ընկերների հետ շարունակելով պարեն, հագուստ, տարատեսակ օգնություն տանել Արցախ։ Ընկերը գնաց, ասել էր, Հրայր, բայց ոնց որ ինչ-որ մի բան են չի, կարողա գազ հետ գնանք էլի, ոնց որ հանձնելու են այս հողերը, տենց էլ բաներ արել, տենց ավտոմատը քաշել էր ընկերոջ վրա, ասել էր, տենց բան չասես էլ, չասես, որ հանձնելու են հողերը, ինքը այտենց հաղթանակով է ինքը գնաց իրա մեջ, ինքը հաղթանակը իրա սրտում ինքը գնացել է, ինքը չի պատկերացրել, որ սենց բան կարա լինի։ Հոկտեմբերի 20-ին ճարտարապետ Հրայրը կամավոր մեկնում է Արցախ, այս անգամ արդեն որպես զինվոր։ Ինքը ծնված էր արյության համար, ես չէի կարել իր ճանապարից հետո, ասես չէ մամա, գրկեցին ձիաշճաններով, բարձրացրեց ճամփեն, ընդեղ եմ հանդիպել, դրսում եմ եղել, ինքը փախնելով գնում էր, մեր հերը կանչում էր, հրո մամային գոնի հաջող արա նոր գնա, հետ դարավ, եկավ իս գրկեց, պաշպեցես, ես չէի հասկանում, ինչ ուր է գնում իմ տղան, նույնիսկ ես չէի կարողանում, որ սրա վերջն է, սա վերջը հանդիպումն է։ Քաոս, ենտուզիազմի, անձնազոհության վրա հիմնված անկազմակերպ մարտեր։ Հրայրը Շահեն Մեղրյանի անվան ջոկատի հետ մարտական առաջադրանք էր կատարում։ Ասկերյանը սղնաղը քարինտակը մաքրելով թշնամուց։ Իրանք պետք է պատասխան տան դրա համար, էլի, իրանք որ քնում են, պետք է մտածեն, այս մարդուն ինչի են կանչել այս ճարտարապետին, ինչի են կանչել տարել առաջի գից։ Լավ, ինքը ցանկություն է հայտնել, ինքն էլ է բաներ, բայց դուք մասնագետներ եք, ասեք, չէ, չի կարելի, ձեր նման մարդը չի կարա տեղ կռվի, նրանք լրի պատրաստված բաներ են, ինչ են ասում, դիվերսատներ են, եսի մինչեր են, սաղկյանքները հետ գործով են զբաղվել, դու տանում ես ճարտարապետին դնում ավտոմատը ձեռքին, թե դեմը պահի, թե մեր փրկությունն եք դուք։ Հոկտեմբերի 31-ին ականի պայթյունից Հրայրը զոհվում է, չիմանալով, որ իր սիրելի Քարպաճառը, որտեղ ինքը ճանապարհն էր, ջրագծեր, շենքեր, տներ է նախագծել, հանձնվելու է թշնամուն։ Երեք օր առաջ որդուն հողին հանձնած ծնողները հոգեկան ծանր վիճակում լսում են, որ Հրայրի Քարպաճառը թշնամուն է հանձնվում։ Նոյեմբերի 11-ին հայրը մեկնում է Քարպաճառ, որտեղ թուրքը դեռ ոտք չէր դրել։ Պատուհանները ջարդած, ինչ մեջ ուներ հանած տարած, ինքը ջղայնացան թողին կեկանք, էլ ոչ մի բան ընդվեշ չկարացինք, իրան կապիտորները, իրան ինչ գործիքներ ունեցել, 3 միլիոն անոց, 4 միլիոն անոց են գործիքներ ունեցել, անուններն էլ չգիտեմ։ Ոշումի դրանքների թալանած մենք էլ ջղայնացանք, թողենք հետ եկանք։ Որդեգորույս հայրը հոգեկան երկրորդ հարվածն է ստանում։ Հրայրի նախագծով կառուցված տները, Հրայրի աշխատավայրը թալանված, ավերված են։ Իրա գործը տեղն էլ են թալանել։ Մենք գնացինք այս թղթերը թափածեր իրան սեղանի մոտ, իրան կամպյուտերով, բանավորների տարել էին։ Սրանք են
թափելային գետի վրա։ Պետք չի եկել էլի։ Հա դե իրենց չեն այդ տրանստանողները քանդելեն, ասես թափելեն, այստեղ էս ցենց հավաքեց, լցրեց բանի մեջ, գցեց ավտոյի բանի մեջ, էլ լացել ու բան գցեցինք, էլի։ Բայց շատ բան թողեցինք, էլի, այդ պրոստո այդ թափազները հավաքեցինք, գցեցինք ավտոնել, այն մնացածը մնաց։ Հրայրի հարազատներն արդեն 1 տարի հոգեկան տանջանքների մեջ են։ Ինչ եղավ, ինչու եղավ, ովքեր են մեղավորները։ Աննան ասել է արդեն, տղաները մահացան հանուն ոչնչի։ Ու անդադ այդ իր ասած խոսքերը ինչի է ասել, որովհետև իրանք մտածված են եղել, ծրագիր են ունեցել, որ պետք է տղաները մահանան, պետք է ցեղասպանությունն իրանց իսկ ձեռքով արած։ Այսօր էլ կանգնել են հպարտ-հպարտ խոսում են, ոնց որ հաղթանակներ են տարել իրանք, ու բանա էլի, այդ թափած արյան շնորհիվ իրանք այսօր նստած են, աթոռներ են, աթոռների կռիվ են տալիս, մեր երեխաներն են, մեզ համար ոչնչություն էր, որ գնաց։ Ես շատ ցասում եմ ապրում ես երկրի համար, շատ։ Բռնկված է հոգիս, ահա որ ձևով, չեմ ուզում, չգիտեմ ինչ ասեմ, որ հոգիս հանգստանա իմ կորցրած երեխու համար։ Որ պատերազմ սկսել, ասի ես համար շտաբը կմտնի, Փաշինյանին կհեռացնի իր գործից, վայնի պալաժենին, ինք կվերցնի իշխանությունը իր ձեռը, վայնի կղեկավարեն։ Բայց ես կլոունը հելը մեր տելևիզորով ամնոր կլոունություն էր անում, ամեն վարդյան ես հիշում եմ իրան կլոունությունը։ Մի օր ուրիշ բաներ ասեմ, ժողովուրդ հազում ենք հաջորդ օրը, ժողովուրդ կռվում ենք, այս ժողովուրդ, սենց ժողովուրդ, ժողովուրդ գնացեք պաշտպանեք, ով դե գնացեք, կարում եք գնացեք, հա, չեն էլ ամաչում, այդտեղից է եկել, այս ժողովուրդը նրա են պաշտպանում։ Եռաբլուրն այսպիսի ողբերգական պատմությունների կրողն է, Եռաբլուրը մատաղ կյանքերի կործանման վկան է, որն ամեն օր հրայրի ու հրայրների ծնողների անպատասխան հարցն է լսում. Հանուն ինչի զոհվեցին տղերքը։ Նա Եռափայտյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։